Բարև, այսօր խոսենք մի քիչ շատ լայն թեմայի շուրջ, այսինքն մի բանի մասին, որը ընդունված անվանել թվային հիգիենա կամ տեղեկատվական հիգիենա, այսինքն այն, որ մենք սովորենք, որ պետք է օրինակ ատամները մածուկով մաքրենք, կան նմանատիպ ինչ-որ բաներ, որոնք կարևոր են նաև թվային տիրույթում, աշխի առնելով, որ մենք հիմա այդ թվային աշխարհով այսպես թաթախված ենք ոտից գլուխ ու նաև չմոռանանք, որ Հայաստանը բացի ամենից նաև գտնվում է զանազան տեղեկատվական հիբրիդային արձակումների մեջ, այսինքն տեղեկատվական ոլորտը, եթե ամբողջ աշխարհում հեղեղված է ապա տեղեկատվությամբ, ապա մենք դրա տասնապատիկի ազդեցության մեջ ենք, որովհետև մեր վրա աշխատում են շատ կոնկրետ պետությունների հատուկ ծառայություններ, որոնք փորձում են այստեղ մտցնել տեղեկատվական դաշտ տարբեր տիպի կեղծ նորություններ, ահաբեկող ինչ-որ կիսա ճիշտ նորություններ եւ այլն, որպեսզի ինչ-որ բացասական տրամադրություններ պահեն մեր հասարակությունը։ Այդ իսկ պատճառով մենք պետք է մի քանի շատ պարզ իհարկե, բայց բոլորի կողմից շատ դժվար պահվող կանոնի հետևենք։ Կանոնները շատ հասկանալի են, երբ որ դուք սոցիալական ցանցերում կամ ինչ-որ մեսենջերներով ստանում եք, կարդում եք, նայում եք ինչ-որ մի նորություն, իհարկե գերադասելը դա ստուգել, բայց իհարկե նենց չի, որ բոլորը ունեն այդ պրոֆեսիոնալ հմտությունները, որպեսզի խորանան, ստուգեն, այլ չասած, որ հասարակ մարդիկ ոչ ժամանակ ունեն, ոչ էլ պարտավոր են։ Դրա համար իհարկե կարելի է հետևել մի կանոնի, որ ուղղակի, եթե ինչ-որ մի բան կարծացել եք, գնաք և փորձեք դա վերստուգել ձեզ ծանոթ և վստահելի 1-2 ավելի լավ 3 լրատվականով տեսնել արդյոք այն ինչ որ դուք ստացաք, օրինակ WhatsApp-ով ձեզ ուղարկեցին։ Դա իրական է, թե ուղղակի ինչ որ միտեղից հորինված հայտնվել է, եթե իրական է, ապա վստահելի լրատվամիջոցներում դա կգրեն հաստատ։ Կարող է մի քիչ ուշացումով, բայց ավելի լավ է մի քիչ ուշանալ, քան սխալ բաներ անկալել եւ թունավորվել ապա տեղեկատվության։ Բայց իհարկե ավելի կարևոր կանոն է դա չտարածելը։ Տեսեք, խնդիրները առաջանում են այն ժամանակ, երբ որ իրավիճակը այսպես դառնում է տագնապային, իսկ մենք ապրում ենք այդպիսի ժամանակներում, որ գրեթե միշտ ինչ-որ մի բան կատարվում է։ Հենց որ այդպիսի վիճակ է ստեղծվում, մարդիկ սկսում են իրար ուղարկել անընդհատ նորություններ, ու մարդիկ նաև ավելի զգացմունքային են դա սկսում ընկալել, և հենց այստեղ էլ մխրճվում են այն մարդիկ և կազմակերպությունները, որոնք փորձում են ապատեղեկատվություն տարածել, այսինքն իրենք գիտեն, որ մարդիկ ավելի դյուրագրգիր էմոցիոնալ վիճակում են և անընդհատ ուզում են նոր տեղեկատվություն ստանալ, և հենց այդ ժամանակ լցնում են ցանց հենց այն, ինչ որ մարդիկ ուզում էին ստանալ, բայց բնականաբար դրա կեղծ տարբերակներ։ Այդ իսկ պատճառով կարևոր է հասկանալ, որ ապատեղեկատվություն ստեղծողները հենց մեզ են ուզում ոչ միայն ապատեղեկատվությունը կերակրել, այլ նաև ուզում են, որ մենք մասնակցենք դրա տարածմանը, որովհետև իրանք շատ չեն, իրանք ունեն ինչ-որ մի քանի հազար ֆեյք, որով կարողանեն տարածել, բայց իրանց պետք է, որ դա կարդան, տեսնեն 100 հազարավոր մարդիկ, ինչ են իրանք դրանից ակնկալում, որ հենց մենք ստանալուց միանգամից կտարածենք։ Դրա համար եթե մենք ինչ-որ իման ստանանք և համոզված չլինենք, որ դա կեղծիկ չէ, համոզված չլինենք, որ դա ճիշտ է, անմիջապես չդնենք մի 40 հոգու տարածենք կամ Facebook-ով գցենք ցանցը, այլ մի քիչ սպասենք, հավաստիացնում եմ, որ այդ ապատեղեկատվության հոսքերը կսկսեն նվազել, որովհետև իրականում նրանց մասնակիցը, ճակետներով ասած հանցակիցը, հենց մենք ենք, երբ ինչ ստանում ենք, սկսում ենք տարածել։ Դրա համար կանոն համար 1 կարևորագույն կանոնը, եթե ինչ-որ մի բան համոզված չեք, փորձեք ձեր մեջ պահել,
մի լցրեք ցանց, մի տարածեք, մինչև որ հաստատ չհամոզվեք կամ գոնե չտեսնեք, որ մի քանի վստահելի աղբյուր այդ նույն բանը տարածել է։ Հաստատ պետք չի լինել առաջինը, ավելի լավ է լինել մի քիչ ուշացած, բայց մարդ, որը չի դարձել գործիք ապատեղեկատվություն տարածողների մոտ։ Այսօր այսքանը կշարունակենք։